Կորոնավիրուսի դեպքերի թիվն աշխարհում սրընթաց կերպով մոտենում է 9 միլիոնի վերջին պաշտոնական տվյալների համաձայն, աշխարհի ավելի քան 200 պետություններում գրանցված վարակակիրների թիվն այս պահին ավելին է քան 8.960.000-ը, մահացածների թիվը մոտենում է 470.000-ի։ Վերջին օրերին վարակակիրների կտրուկաճը նկատվում հատկապես Միացյալ Նահանգներում, ABC հեռուստաընկերության տվյալներով հանգստյան օրերին կարանտինային սահմանափակումների թուլացմանը զուգահեռ վարակակիրների կտրուկաճը նկատվել միանգամից 12 նահանգներում, այդ թվում այնպիսի խոշոր տարածաշրջաններում, ինչպիսին են Կալիֆոռնիան, Տեխասը և Ֆլորիդան։ Ամերիկացի մասնագետների հրապարակած տվյալների համաձայն, Ֆլորիդայում նախորդ շաբաթվա ընթացքում ամենուր հայտնաբերվող վարակակիրների թիվը անշեղորեն աճում էր, շաբաթօրը հատելով 4000-ի շեմը։ Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփի համոզմամբ, սակայն, այս ցուցանիշները ոչ թե երկրում տիրող ծանր համաճարակաբանական կացության կամ սահմանափակումների վաղաժամ թուլացման, այլ համատարած թեստավորման հետևանք են։ Թրամփի խոսքով, համաճարակի սկզբից ի վեր Միացյալ Նահանգների տարածքում կորոնավիրուսի ավելի քան 25 միլիոն թեստ է իրականացվել։ Երբ նման ծավալի թեստավորում ես իրականացնում, ավելի շատ վարակակիր է հայտնաբերվում։ Այդ իսկ պատճառով ես պարզապես խնդրում էի իմ ենթականերին. Նվազեցրեք թեստավորումների քանակը, բայց նրանք թեստավորում են ու թեստավորում, հայտարարում էր Թրամփը շաբաթ երեկոյան երամսյան միջումից հետո հրավիրված առաջին նախընտրական հանրահավաքի ժամանակ։ Թրամփի կողմնակիցների այդ հավաքը կազմակերպվել էր Օկլահոմա նահանգի Թալսա քաղաքում։ Օկլահոման ի դեպ մեկ նվերը հիշատակված 12 նահանգներից, որտեղ վարակակիրների թվի կտրուկաճ է նկատվել։ Հասկանալու համար, թե որքան լուրջ է իրադրությունը, նշեմ միայն, որ Թրամփի հանրահավաքի կազմակերպիչներից 6-ի մոտ արդեն իսկ կորոնավիրուս է հայտնաբերվել։ Նահանգային իշխանություններն էլ կոչ են արել վերջին օրերին կազմակերպված բոլոր զանգվածային միջոցառումների, այդ թվում Թալսայի հանրահավաքի մասնակիցներին շտապ թեստավորման ենթարկվել։ Վերջին օրերին թեստավորումների քանակը կտրուկ կերպով ավելացրել են նաև Չինաստանի իշխանությունները, փորձելով կանխել համաճարակի երկրորդ ալիքի տարածումը։ Նման մտավախություններ հայտ եկան այն բանից հետո, երբ Պեկինի խոշորագույն շուկայում կորոնավիրուսի նոր բռնկում տեղի ունեցավ։ Դրանի պատասխան Չինաստանի իշխանությունները մայրաքաղաքում լայնածավալ թեստավորում իրականացրեցին։ Հասկանալու համար դրա ծավալները նշեմ միայն, որ ընդամենը 10 օրում թեստավորվել է Պեկինի բնակչության շուրջ 10%-ը, ավելի քան 2 միլիոն մարդ։ Դատելով այդ թեստավորումների արդյունքներից, սակայն իշխանություններին արագորեն հաջողվել է հայտնաբերել և մեկուսացնել վարակակիրներին, որոնց թիվը սկսեց արագորեն նվազել։ Եթե կիրակի օրը Պեկինում կորոնավիրուսի 22 նոր դեպքեր հայտնաբերվել, ապա այսօր այդ ցուցանիշը հասավ 9-ի։ Կարծում եմ, որ Պեկինի իշխանություններն առայժմ բավական լավ են վերահսկում համաճարակաբանական իրավիճակը։ Ճիշտ է, դա անհարմարություններ ևս պատճառում է, սակայն գործող սահմանափակումներն անհրաժեշտ են հանրային առողջության տեսանկյունից և ոչ միայն Պեկինի, այլև ողջ երկրի կտրվածքով։ Ռոյտերսի թղթակցի հետ զրույցում նշում էր Չինաստանի մայրաքաղաքի այս բնակչուհին։ Համաճարակի երկրորդ ալիքի հավանականությունն ի դեպ ավելի քան իրական է։ Հարավային Կորեայի իշխանություններն օրինակ այսօր հայտարարեցին, որ երկիրն արդեն իսկ բախվել է այդ ալիքին, որի հիմնական օջախներն առայժմ մայրաքաղաք Սեուլի շրջակայքում են։ Վերջին 3 օրերին Հարավային Կորեայի տարածքում 130-ից ավելի նոր վարակակիր է հայտնաբերվել։ Մեր կանխատեսումները, թե ամռանը ջերմաստիճանի աճին զուգահեռ կորոնավիրուսի տարածման տեմպերը նվազելու էին, ճիշտ չէին, այսօր արդեն կարելի է արձանագրել, քանի դեռ մարդկանց միջև սերտ շփումներն առկա են, վիրուսը տարածվելու է, այսօր հայտարարում էր Հարավային Կորեայի հիվանդությունների դեմ պայքարի և կանխարգելման կենտրոնի ղեկավար Ժոն Յուն Քյոն։ Վերջին մի քանի օրերին արևմտյան Եվրոպայի պետություններից իրադրությունն առավել մտահոգիչ է Գերմանիայում, համաճարակի երկրորդ ալիքի հիմնական օջախներից մեկը հյուսիսային Ռենոս-Վեստֆալիա երկրամասն է։ Wir haben es hier mit dem unvermindert größten Մենք լրջագույն համաճարակաբանական ճգնաժամի ենք բախվել սահմանապակումների թուլացումից հետո, մեր երկրամասում վարակակիրների թիվն աճել է 75%-ով, հայտարարում էր հյուսիսային Ռենոս-Վեստֆալիայի վարչապետ Արմին Լաշետը։ Seit den Öffnungen über 75% Այս երկրամասում ի դեպ կորոնավիրուսի հիմնական օջախը Գութերս քաղաքում գտնվող մսամթերքի վերամշակման գործարանն է, որի 6500 աշխատակիցներից 1000-ի մոտ վերջին օրերին կորոնավիրուս է հայտնաբերվել։